կազմակերպեց Սերժ Սարգսյանի եւ Նիկոլ Փաշինյանի այսօր առավոտյան։ Ժողովուրդ այսօր իմացա, որ Նիկոլին ձերբակալել են, բռնել են, չգիտեմ ինչ քաքեր գերեն, դե։ Ժողովուրդ ջան, էսի արվել են նրա համար, որ ցես վախածեն, չգիտեմ, շարժման թափը ընդեղ ընկնի ու ծրվի ժողովուրդը, յանի ու լիդերին բռնել են, սենց հեսկո մեկո, սենց երազանքների մեջ են, բայց ոնց դենում ենք, ավելի հակառակ էֆեկտ ունեցավ, սաղ շատացան, երկու անգամ ավելի շատ մարդ կա հիմա, 2-3 ամբողջ Հայաստանը ոտիակայն է։ Հիմա ես ձեզ մի հատ մենակ մի բան եմ ասում, իմ խոսքը ես պահին, քայլ արա, տղա եղի, քայլ արա, տղեն ենա, ով որ քայլ կանի, հիմա ով ընդեղ քայլ անում, տղա են, աղջիկներն էլ են տղա ընդեղ, սենց ասեմ, ես վերնագիրն եմ դնելու ես վիդեոին, տղա եղի, քայլ արա, ես կան բան, հիմա դու ուղակի իրավունք չունես որպես Հայաստանի քաղաքացի դուրս չգաս ու չես հանգարց ընդեղ չմասնակցես։ Նիկոլին բռնելով հակառակ էֆեկտն է եղել։ Ամեն ինչ պետք է լինի մեր ուզածով, պետք է հասնի իր հաղթական ավարտին։ Ոնց բռնել են, տենց է բաց են թողելու։ Եթե դու քո քայլը չանես, դու նպաստում ես նրան, որ բացել չթողեն սկի Նիկոլին։ Հենց որ ասածս, այս ընկերս ինձ պատմում է, որ ինքը իջել է, ինքը մոնումենտ է ապրում։ Գուզեցել է իշնի հրապարակ, տաքսիան ըստե եկել է հրապարակ, թե վերջում փողը ուզեցել է տա տաքսիստին, տաքսիստն ասել է աղբեր ինչ ես անում, փողը պայք ես, փողը չի վերցրել տաքսիստը, չարթված ավտոների համար, ավտո սարքող մարդիկ, այդ տենց մասնագետները ասել են մենք ձրիկ սարքենք, տաքսիստները փողը չեն վերցնում մարդկանցից, այս հեղափոխությունը արդեն հեղափոխությունը կատարվել է, մնում է դու տղալնես ու քայլ անես, խոսքս ուղում եմ նրանց, ովքեր քայլը հլը չեն արել, տղա եղի, քայլ արա, սպասում եմ սաղիտ քայլին, ժողովուրդ ջան, դեպքի վայրերից, ինձ ամեն ինչ ամեն պահ հետաքրքրում է, վիդեոներ ուղարկեք ինձ, ես ուզում եմ իմանամ, որ դուք ընդեղ եք, սյո, ես էր իմ ասելիքը, տղա եղի,